Իսկայ սպային սիրո վերջին խոստովանությունը, գարիք խնդրեմ։ Եվ այս գեղեցիկ սիրո աուրայի ներքո հիմա ելույթ կունենան իմ մասնակիցները, ովքեր սկզբից իրար ահավոր չէին սիրում, բայց ամեն ինչ փոխվեց, Էմանուել և Մարիամ։ Չունի աշխարը քեզ նման, չէ կաչը տոմի հատեսան նման, սիրել եմ քեզ ուզում ավեր, չունի մեր պատմություն ես կիս բուվեր, չունի աշխարը քեզ նման, չէ կաչը տոմի հատեսան նման, սիրել եմ քեզ ուզում ավեր, չունի մեր պատմություն ես կիս բուվեր. Չեկին չուտերը մուսին ուներ էխեք է դրում էր գոլորին մի այնակ մայր, որ ամենք հայլ կծել ու զարաչեն եմ, աջ ու զախ եմ զախ ու աջ, կաչգին դիմասող տհաչ պայմաններին, որպես իտը մենակ լավոզ ավակտերին, առորյանտատակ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 
Բարևում ենք, հարցնում ենք, ոնց ես, շփումը կա։ Միայն բեմում եք համերաշխ։ Չէ, իրականում շատ լավ մտածել եք ամեն բան, փոխել եք արդեն իսկ հայտնի երգ, արդեն իսկ բոլորի ականջին այսպես կարելի ասել դաջված կատարում, ձեր ձևով եք ներկայացրել այսօր, ական հետաքրքիրը ամեն անգամ դիտես Էմանուելը ստիպում է, որ ամեն բան փոփոխվի։ Քո մտածելակերպը շատ է դուրս գալիս, քո կրեատիվ մտածելակերպը, որ մտքերով ես, մտածող ես, ունես քո առաջարկներ, իսկ դա շատ կարևոր է, իսկ Մարիամի բախտը այս դեպքում բերելա, որ իր թիմում կա նման մտածող մարդ, բայց դուք երկուսդ իրար հետ, չգիտեմ, անկրկնելի եք, մի խոսքով Չունի աշխարհը ձեզ նման։ Շնորհակալ եմ։ Շնորհավոր։ Շատ հետաքրքիր թիմ եք դուք դարձել ու իսկապես կարծես թե ամեն անգամ ինչ-որ հետաքրքիր բան եք սպասում ձեզանից, թե ինչքանով այսօրվա սպասելիքները արդարացվեցին, ես անկեղծ հիմա չեմ կարող ասել, որովհետև միգուցե ավելին էի սպասում, չգիտեմ, միգուցե
Մարիամի վոկալային տվյալները գնահատելով շատ բարձր, ավելին էի սպասում Մարիամից, կցանկանայի Էմանուելի կարդացած ռեպի խոսքերի գոնե կեսը հասկանայի։ Դա նրանից չի, որ ես Վրաստանից եմ ու հայրեն չգիտեմ երբեմն։ Դա նրանից է, որ նույնիսկ այդ արագության մեջ պետք է այնպես լիներ, որ հասանելի լինի հանդիսատեսի համար։ Ես որպես հանդիսատես ինչ-որ որոշակի բաներ չհասկացա, բայց որ միտքը այս երգը դարձնելու տենց ու դուք շատ լավն եք, դա միանշանակ ու ծափարենք այս հրաշալի հումորը։ Շատ շնորհակալ եմ։ Էմանուել և Մարիամ, դուք այս պրոյեկտի իմ բացի իմ թիմից իմ ֆավորիտներն եք, որովհետև ես ձեզ շատ եմ սիրում, թե ձեր մարտեսակը, թե դա ինչ որ դուք անում եք բեմի վրա, թե այն էքսպերիմենտները, որոնք որ դուք անհամեմատելի, տարբեր բաներ եք փորձում միքս անել և ստանում եք այ ինչ որ դուք ստանում եք Գարիկի հետ միասին, կեցեք, ապրեք, որտեվ դա իմ ոչն է, ես դա շատ եմ սիրում, դե Էրիկը ինք ավելի կլասիկ, ավելի մոդեռն չի, ես սիրում եմ շատ այն ինչ որ անում են նրանք, ուղղակի ուզում եմ հասկանամ ինչ են անում։ Դրա համար Էրիկի արած… Եթե դուք գտակ ես առաջի կուպլետը, դա անդախ կկարդ։ Մի ունենաս դեր հնարավորություն, այսօր պետք չէ։ Ես սիրում եմ էքսպերիմենտներ և այն ինչ որ դուք անում եք ինձ շատ հոգեհարազատ է։ Կեցեք, ապրեք, շարունակեք, ես ձեր ֆավորիտն եմ և ձեր երկու պարտերն եմ։ Մերսի։ Էմանուել և Մարիամ, շնորհակալություն ձեզ ձեր ելույթի համար։ Ես կուզեմ, որպեսի ձեր ելույթը գնահատելիս բոլորը հասկանան, որ մենք ունենք կոնկրետ ժամանակ, որի մեջ եթե մնացած մասնակիցները բաժանվում են երկ ընտրելու, փորձելու և ներկանալու, մենք բաժանում ենք երկ ընտրելու, այդ երկից նոր երկ ստանալու, այդ երկի վրա գործիքավորելու, Էմանուելը բարեր գրելու, հետո փորձելու, հետո նոր էս ամեն ինչը ստանալու։ Դժվար է այդ ամեն ինչի մեջ տեղավորվել, հավատացեք, այն գործը, որ անում են իրենք, շատ ավելի էս ամեն ինչի մեջ հմտացած մարդկանց տեմպերին արժանի գործ է, դրա համար շատ եմ գնահատում այն ինչ որ դուք անում եք, որովհետև այն կուրսը, որ մենք վերցրել ենք չկատարել, այլ կերտել, որպեսի ձեր ելույթից հետո եղած երգը դառնա նոր երգ և որպես նոր երգ ապրի արդեն ձեր կատարմամբ, կարծում դժվար կուրս է, բայց մեզ համար այդպես ավելի հետաքրքիր է աշխատել։ Հույսով եմ երկար կգնանք իրար հետ, ելի այսպեսի երգեր կա։ Շատ շատ մերսի։ Շնորհակալություն Մարիամ, շնորհակալություն Էմանուել։ Ու արդեն գաղտնիք չի, որ սկզբանը սեր չի եղել ձեր կոլեկտիվում։ Հիմա ոնց որ իրավիճակը շտկվել է, թե… Շտկվել է, հա, շտկվել է, չէ։ Մարիամը ինչ-որ տենց չի կարծում ոնց որ, հա, Մարիամ, հմ, շտկվել։ Հասկացա։ Շնորհակալություն։ Հակիրջ։ Հիմա դե ասա, Մարիամ ինչ եմ արդեն, սիրո մասին, շշտկել հասկացա, հիմա սիրո մասին։ Քիչ թե շատ յոլա են գնում։ Քիչ թե շատ յոլա են գնում։ Սիրո մասին, դե սիրո մասին չեմ կարող շատ բան ասեմ, որտեվ չեմ սիրել, սիրահարվել եմ երևի, տեսնում չի տարբեր բաներ են։ Իմ համար սերը ավելի շատ կապվածություն է, ես տենց եմ հասկանում սերը, ուրիշ կերպ չեմ կարա հասկանամ, որտև չեմ սիրը, սիրահարվել եմ, իդյալականասրել եմ իշվոր մետ անձի, հետո նեղացել եմ, որ ինքի իմ իդյալներին չի համապատասխանում, իսկ էդ Բայց ես կաստինգի ժամանակ հիշում եմ ինչ-որ չէ, դու երկը, ճիշտ եմ հիշում, որ այդ աղջիկը միացալ նանգներում էր, դու այդ երկը, այդ այդ աղջիկը մասնախոսքը։ Մենակ իրա չէ, ընդհանրապես, ես շատ շուշուտ եմ սիրահարվում, դուք ունեք սիրելի հեռուստատեսողներ հնարավորություն քվեարկել այս զույգի օգտին, դեմ ես։ Կողմ եմ, վերջ։ Էմանուել և Մարիամ, նրանց հերթական համարն է 10, քվեարկեք նրանց օգտին։ Այսքանը, ճանապարհում ենք։